Կառավարությունը հաջորդարի 7% տնտեսական աճ ապահովելու համար մի շարք արմատական փոփոխություններ է նախատեսում, որոնք կազդեն ներդրումների ներգրավման, արտահանման խթանման և գերակա ոլորտների ակտիվացման վրա, հայտարարել է Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Ներդրողները կունենան արտոնյալ պայմաններ ներդրումներ իրականացնելիս, հիմնականում դրանք կլինեն ենթակառուցվածքների տրամադրում պետգույքի դիմաց, ներդրումների դիմաց և պետգույքի տրամադրում ներդրումների դիմաց։ Սա երկու հիմնական ծրագրերն են, ինչպես նաև մենք սուբսիդավորելու ենք սարքավորումների ֆինանսավորումը տնտեսության բոլոր, բայց մեծ չափով գերակա ոլորտներում։ Գործարար միջավայրի համար անընդհատ բարեփոխումներ են իրականացնում, որ Հայաստանում բիզնեսը անելը ավելի դյուրին դառնա։ Հիմա էլ գերակա 5 ոլորտ ակտիվացնելու համար ռազմավարություն է մշակվում։ Խոսքը ոսկերչության և ադամանդագործության, դեղագործության, սարքաշինության, թեթև արդյունաբերության, ինչպես նաև ծանր արդյունաբերության մասին է։ Տարածաշրջանում ճանապարհների ապաշրջափակումը Հայաստանի տնտեսության վրա կազդի ՀՆԱ-ի 30% աճով, նշում է նախարարը։ Բացի զուտ ուղղակի տնտեսական ազդեցությունից, կա նաև շատ մեծ անուղղակի տնտեսական ազդեցություն, և այդ անուղղակի տնտեսական ազդեցությունը դա ընդհանուր առմամբ խաղաղության գինն է տնտեսական աճի վրա։ Գիտեք, որ երկարատև խաղաղությունը թույլ է տալիս ավելի խոշոր և երկարաժամկետ ներդրումներ ներգրավել, թույլ է տալիս, որպեսզի մարդիկ չարտագաղթեն, ստեղծում ավելի ապահով և ավելի հեռանկարային պայմաններ երկրում գործունեություն ծավալելու համար։ Առաջիկա օրերին կհստակեցվի նաև թուրքական ապրանքների ներմուծման արգելքի հարցը։ Նախարարը չբացառեց, որ այն կարող է նաև չերկարաձգվել։ Անկախ որ երկրից կլինի ներմուծումը, պետության համար կարևոր է, որ այն ժամանակի ընթացքում փոխվի արտադրությամբ։ Էկոնոմիկայի նախարարությունը մշակում է համակարգ, որը թույլ կտա փոքր ու միջին ձեռնարկություններին մեծացնել իրենց պոտենցիալը և դառնալ ավելի մեծ ընկերություն։ Այս պահին Հայաստանում 500 ՓՄԶ-ից մեկն է մեծ դառնում։ Հայաստանը աշխարհի ամենաառաջի տեղումը մեկ շնչին բաժին ընկնող տարեկան նոր բացվող փոքր միջին ձեռնարկությունների թվով, համար մեկ տեղումը, բայց նաև առաջի տեղումը փակվողների թվով։ Այսինքն մենք ստեղծում ենք նոր ձեռնարկություններ, ձեռնարկատերերը շատ կան, բայց իրենք երկար կյանք չեն ունենում, հա, հիմա բնականաբար խնդիրը պարզ է, պետք է այնպես անենք, որ այդ ձեռնարկությունները ինկուբացիոն շրջանը ավելի լավ անցնեն։ Այս պահին Էկոնոմիկայի նախարարությունում մի շարք մեծածավալ ներդրումային նախագծեր կան, վստահեցրեց նախարարը։ Ամենավերջինը օրեր առաջ են քննարկել։ Wildberries-ի հետ քննարկում ենք իրենց կողմից ներկայացող ներդրումային ծրագիրը, որը եթե տեղի ունենա, խոստանում է 150 միլիոն դոլարի, մոտապես 80 միլիարդ դրամի նոր ներդրում լոգիստիկ կենտրոնի մեջ, ընդհանուր լոգիստիկ համակարգի մեջ, ըստ իրանց, ոնց որ առաջի փուլում նախատեսվում է մինչև 3000 նոր աշխատատեղի ստեղծում։ Քերոբյանն անդրադարձել է նաև տոնական օրերի կրճատմանը, պնդելով ոչ առևտրի ծավալների և ոչ էլ հյուրանոցային ամրագրումների վրա այն բացասաբար չի ազդել։ Նիկոլայ Ավետիսյան, Լուրեր։